Armenia. Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Չիլի կատարած աշխատանքային այցի շրջանակում հանդիպել է Չիլիի ընտրված նախագահ Խոսե Անտոնիո Կաստի հետ։ Չիլիի նախագահը ողջունել է Հանրապետության նախագահին եւ շնորհակալություն հայտնել իր հրավերն ընդունելու եւ Չիլի այցելելու համար։ Վերջին տասնամյակներում Չիլիում արմատական փոփոխություններ են եղել, սակայն մենք պահպանում ենք ինստիտուցիոնալ եւ բարեկամական հարաբերություններ մեր գործընկերների հետ եւ հետաքրքրված ենք նաեւ Հայաստանի հետ հարաբերությունների սերտացմամբ եւ համատեղ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում նոր նախաձեռնություններով, ասել է Խոսե Անտոնիո Կաստը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհակալություն է հայտնել հյուրընկալության եւ հրավերի համար։ Սրտանց շնորհավորում եմ ձեզ նախագահ ընտրվելու կապակցությամբ եւ մաղթում եմ հաջողություններ։ Դուք շատ պատասխանատու պաշտոն եք ստանձնում մարտահրավերներով լի ժամանակաշրջանում, որտեղ պետք է կարևոր խնդիրներ լուծեք։ Հայաստանը մեծ հետաքրքրություն ունի Չիլիի եւ Հարավային Ամերիկայի երկրների հետ համագործակցությունը խորացնելու հարցում եւ վերջին տարիներին ակտիվ քայլեր է ձեռնարկում այդ ուղղությամբ, ասել է նախագահը։